Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան 2017 թվականի ընթացքում մեծ հաջողություններ է արձանագրել հաղթանակների ու հիմնականում ոսկե մեդալների տեսքով։ Ֆեդերացիայում հրավիրված հաշվետու ուժողովին այս մասին նշեց ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանը, մեկ առ մեկ թվարկելով բոլոր այն մարզական միջոցառումները, որոնց ընթացքում ֆեդերացիան զգալի հաջողություններ է ունեցել։ Մենք 2017 թվականին ամենաբարձր ցուցանիշներն ենք արձանագրել, որի հիման վրա սպորտի երիտասարդության հարցերի նախարարությունը բարձր է գնահատել 25 տարվա մեր աշխատանքները, ուսումնասիրել է մեր բոլոր հաջողությունները, որի հիման վրա էլ քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան ճանաչվեց որպես պետական մարզաձև։ Մենք պետական աջակցություն ենք ստանալու սպորտի երիտասարդության հարցերի նախարարության կողմից, որի համար ես իմ խորին շնորհակալություն եմ հայտնում սպորտի երիտասարդության հարցերի նախարար Հրաչյա Ռոստոմյանից և ողջ անձնակազմից, որոնք ուսումնասիրեցին մեր աշխատանքները և տվեցին դրական գնահատական։ 2017 թվականի ձեռքբերումները բազմապատկելու պատրաստակամությամբ քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան նաև ընթացիկ տարվա ընթացքում իրականացվելիք ծրագրեր է մշակել, որոնց մասին ներկայացրեց Գառնիկ Հայրապետյանը։ 2018 թվականի մենք մի շարք օրացային պլանով աշխատանքներ ունենք իրականացնելու քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայում։ Ես ուզում եմ պաշտոնապես հայտարարել, որ քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան մարտի 23-ից 24-ը Հայաստանի քիքբոքսինգի առաջնություններ կազմակերպելու, որի հաղթողները ընդգրկվելու են քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի կազմում։ Ընթացիկ տարում նախատեսվող հայաստանյան 4 առաջնություններ ըստ Գառնիկ Հայրապետյանի կկազմակերպվեն քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի և սպորտի ու երիտասարդության հարցերի նախարարության հետ համատեղ։ Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան ներկայում ունի 42 դպրոց, ընդ որում 16 դպրոց միայն Երևան քաղաքում։ Ֆեդերացիայի մարզիչների պրոֆեսիոնալիզմի մասին Գառնիկ Հայրապետյանը հպարտությամբ է խոսում, հատկանշելով, որ նրանց աշխատանքի շնորհիվ ֆեդերացիան այսօր ունի 2800 մարզիկ։ Հանդիպմանը Գառնիկ Հայրապետյանը հայտարարեց նաև Երևան քաղաքի քիքբոքսինգի ֆեդերացիա հիմնելու մասին։ Նորաստեղծ ֆեդերացիան կգործի Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի կանոնադրության դրույթների հիման վրա։ Ազգային ֆեդերացիայի նախագահ լինելով ես նաև հանդիսանում եմ քիքբոքսինգի ազգային ֆեդերացիայի խորհրդի նախագահ։ Մեր խորհուրդը այսօր որոշում է կայացնելու և մենք ստեղծելու ենք Երևան քաղաքի քիքբոքսինգի ֆեդերացիա։ Առաջարկում եմ վաստակավոր մարզիչ, վաստակաշատ մարզիչ Արամայիս Հայրապետյանին նշանակեն քիքբոքսինգ Երևան քաղաքի ֆեդերացիայի նախագահ։ Իդեպ Երևան քաղաքի քիքբոքսինգի նորաստեղծ ֆեդերացիայի նախագահի պաշտոնում Արամայիս Հայրապետյանին նշանակելու Գառնիկ Հայրապետյանի առաջարկը միաձայն ընդունվեց ներկաների կողմից։ Հայաստանի քիքբոքսինգի ազգային ֆեդերացիան ներկայում հանդիսանում է միջազգային հեղինակավոր Վակո Վիպիկա և ԻՍԿ կազմակերպությունների պաշտոնական ներկայացուցիչը Հայաստանում։ Ֆեդերացիայի նախագահ Գառնիկ Հայրապետյանի խոսքով, թե միջազգային հարթակում ակտիվությունը և թե Հայաստանում ակտիվորեն իրականացվող ֆեդերացիայի նախաձեռնությունները 2018 թվականին նույնպես կլինեն շարունակական։ Մենք մեր դռները բացել ենք բոլորի համար։ Մենք ուզում ենք ողջամիտ առաջարկություններով մեզ հանդես գան բոլոր հասարակական կազմակերպությունները, բոլորի հետ մենք աշխատում ենք, եթե իրականում այդ առաջարկության մեջ կա ի նպաստ մեր երկրին, ի նպաստ մեր պետությանը, ի նպաստ մեր մարզիկներին, ի նպաստ մեր սպորտի զարգացմանը։